162-ի հարգելի հետևողներ, մեկնարկում ենք ուղիղ հեռարձակում Ազնավուրի հրապարակից, այստեղ դեմոկրատական այլընտրանք կուսակցությունն ու ռեալիստների դաշինքը շտաբ հանրահավաք են հրավիրել, նշելով վիճակը պայթյունավտանգ է, պետք է գտնել ելքեր։ Նշենք, որ դեմոկրատական այլընտրանք կուսակցության առաջնորդը նախագահը քաղաքագետ Սուրեն Սուրենյանցն է։ Այս պահին կզրուցենք Սուրեն Սուրենյանցի հետ։ Պարոն Սուրենյանց, վիճակը պայթյունավտանգ է, այս մասին ահազանգում և ոչ միայն ահազանգում արդեն գործողությունների ենք ականատես լինում հենց Տավուշում, ինչ սպասել Տավուշյան գործընթացներից և ինչ ելքեր պետք է գտնել այս պահին։ Գիտեք, Տավուշյան գործընթացը Նիկոլ Փաշինյանը մտցրել է փակուղի։ Տեսեք, մի կողմից նա արդեն իսկ հրապարակայնացրել է, որ այդ գյուղերը ադրբեջանական են, այսինքն ժամկետ է նշել, որտեղ պի ըստեղության ձևակերպի այդ հանձնումը։ Մյուս կողմից հակողում մեջ է ընդրել այն քաղաքական ուժերին, որոնք ընդդիմանում են, կամ հասարակության մեծ ամասնությանը, որոնք ընդդիմանում են այդ կուրսին, որովհետև եթե քաղաքական արագ լուծումներ չենք գտնում, ըստ էության կամ գնում ենք միակողմանի նվաստացուցիչ զիջումների, կամ երկրում մեծանում է քաոսի վտանգը, այսինքն երկու վտանգն էլ կարող են շատ մեծանալ։ Տավուշը անշուշտ դիմադրության խորհրդանիշ է և պետք է հարգանք տածել այդ մարդկանց նկատմամբ։ Առաջին հերթին Բագրատ Սրբազյանի, նրա շուրջը համախմբված կորիզի, բայց սա պիտի առաջին հերթին ուղերձ լիներ Երևանին, որտեվ այդ դիմադրությունը, եթե քաղաքական կապիտալիզացիա և օրակարգ չդառնա Երևանը, լոկալիզացվելու է ցավոք սրտի, դրանից բխող հետևանքներով։ Սա ես ցավոք սրտի առայժմ Երևանում քաղաքական օրակարգի ձևավորում չեմ տեսնում։ Համարեք ասածս առաջին հերթին ինձ էլ ա վերաբերում, որպես ուսուցիչ ղեկավար, այսինքն այստեղ ես որևէ մեկին մեղադրելու խնդիր չունեմ, բայց եթե մենք չենք կարողանում քաղաքական խնդիր ձևակերպել, անշրջելության կետին ենք հասնելու, հենց Տավուշի խնդրում, հետո գալու է Գեղարքունիքը, հետո գալու է Սյունիքը, հետո Վայոց ձորը և այլն և այլն։ Այսինքն մեր քաղաքական ուժերի խնդիրը պիտի լինի չալարել 50 մարդու մոտ, 100 մարդու մոտ, 200 մարդու մոտ խոսելով և առաջին հերթին քաղաքական օրակարգ ձևավորելով կարողանանք Տավուշի դիմադրության շարժումը կապիտալիզացնել։ Հակառակ դեպքում կստացվի, որ մեր Տավուշի հայրենակիցների ուղերձ անպատասխան է մնացել։ Պարոն Սուրենյանց, չի ուշանա գործընթացը 50-100 կամ 1000 մարդկանց համոզելով։ Գիտեք, հիմա տեստում եք, չէ, որ Երևանը այնուամենայնիվ ակտիվության բավարար մակարդակի վրա չի գտնվում։ Այդ շատ, գիտեք ինչից է, որովհետև մենք մեր ուշադրությունը կենտրոնացրել ենք Տավուշի վրա, մինչդեռ Տավուշում չի քաղաքական խնդիրը լուծվելու։ Մեզանից մի քանի տասնյակ մետր հեռու գտնվող հրապարակում է քաղաքական խնդիրը լուծվելու, այսինքն մենք պիտի կարողանանք քաղաքական ուժերով օրակարգ ձևավորել, ոչ թե պիտի գնանք ամեն մարս հետևանքի դեմ պայքարենք, հիմա մենք այդ խնդիրն ենք կատարում։ Տեղ ասածս ամենևին չի վերաբերում տեղացիներին, Սրբազանին, մյուսներին, խնդիրը վերաբերում է քաղաքական ուժերին։ Տավուշում մենք չենք կարող քաղաքական խնդիր լուծել, Տավուշը դիմադրության արժանապատիվ խորհրդանիշ է, բայց եթե դա քաղաքական կապիտալիզացիայի Երևանում չի ենթարկվեց, կրկնում եմ, չենք ունենալու հաջողություն։ Առաջին խնդիրը, որ պիտի անի, խորհրդանական ընդդիմությունն է, շատ պարզ, հիմա երկու քայլ պիտի անի, կամ սկսի իմպիչմենտի գործընթաց, ուցե դա խթան հանդիսանա, որպիսի այլընտրանքը տեսնելով հասարակությունը ակտիվանա, որովհետև չի կարող այսքան իշխանությունից դժգոհ հասարակություն լինել, որը փողոց չի գալի, դուրս չի գալիս Փաշինյանին հեռացնելու, նշանակում այլընտրանքի բացակայության խնդիր կա։ Պարոն Սուրենյանց, միայն դի մանդատները վայր դրվի, միայն երկու խմբակցություններ կարող են սկսել իմպիչմենտի գործը։ Գիտեք, այստեղ խնդիրը այդ ստորագրությունները երբ ազգային ժողով անձնելու մեջ չի։ Բնականաբար այսօր ես գիտեմ, որ մի դասալիք էլ ունեն իրենք,
երկու խմբ ակցիաները միասին վերցրած, առնվազն մեկը ունեն, որ անկախ պատգամավոր է, չէ՞։ Ձայները չի երկու նույնիսկ պրոցես հարուցելու համար, բայց կարևոր է գործընթացը սկսել նաև վարչապետի այլընտրանքային թեկնածուի անուն տալը։ Դա կարող է ազդակ լինի, որ հասարակությունը տեսնի, օրինակ, ումով են փոխարինում ես լուզեր իշխանությանը, որովհետև բոլորը այդ հարցը տալիս են, չէ՞, ինչ օրակարգով եք փոխում, ումով եք փոխում։ Այդ դառնում է շատ կարևոր խնդիր։ Իսկ եթե դա չի ստացվում, պետք է րոպե առաջ ազգային ժողովը դարձնել Նիկոլ Փաշինյանի և նրա թիմի քաղաքական աղբավայր, այսինքն մանդատները վայր դնել, գեներալներ քաղաքական ճգնաժամ, բոլոր լեգալ մեթոդները, ուզում եմ ասել, փոփոխություն իրականացնելու պիտի ապահովենք։ Եթե շատ անկեղծ ասենք, ցավոք սրտի, տաշիշ պրոցեսը ասել անշրջելության կետի, այսինքն մենք չկարողացանք այնպիսի գործընթաց գեներալներ, որ այդ միակողմանի զիջումների դեմ առնենք։ Դուք շատ լավ գիտեք, լրագրող եք, ինձանից լավ գիտեք, որ պրոցեսը շատ մեծ թափով գնում է։ Երեք էլ հրճակել են, չէ՞, 35%-ը կատարել ենք, այսօր կհրճակեն, որ արդեն ենթադրենք 60%-ն են կատարել, այսինքն մենք դժգոհ հասարակություն ենք, բայց օպերատիվ արձագանքով չենք։ Դրա համար ինչա պետք է հստակ օրակարգ, քաղաքական առաջնորդություն և ճանապարհային քարտեզ գործողությունների։ Հինգշաբթի օրը մենք բոլոր ընդդիմադիր կուսակցություններին հրավիրելու ենք քննարկման երեկոյան ժամի, բայց կարծում եմ բաց կլինի լրատվական միջոցների համար, հենց այս խնդիրը լուծելու համար, որտեղ շատ անկեղծ լինենք, ոչ մեծ կուսակցությունները, ոչ փոքր կուսակցությունները որևէ մեկին դրույն այս խնդիրը չի կարող լուծել։ Սա այն դեպքում, որ հասարակության 80%-ը առնվազն ուղղակի զզվում է իշխանություններից կամ նրանց մասին արտահայտվում է այնպիսի բառապաշարը, որ եթերային չի։ Խնդիրը շատ պարզ է։ Ընդ որում, այս պրոցեսում կա նաև լեգիտիմության դեֆիցիտ, դելիմիտացիա, դեմարկացիա տեղի չի ունենում, տեղի ունենում միակողմանի հանձնում, որովհետև 116 հոդվածն խախտվել Սահմանադրության ազգային ժողովի ընթացակարգերով չի անցել պրոցեսը, խախտվել է ուրեմն միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, և մինչև այսօր մի գլխավոր հարցի չի կարողանում պատասխանել իշխանությունը։ Լավ, ենթադրենք, սա դելիմիտացիա, դեմարկացիա է, ուր է այդ համաձայնեցված քարտեզը, որ քարտեզ ովենք անում, կամ եթե հանձնաժողովի կանոնագիր է Մուստաֆայևի և Մեհեր Գրիգորյանի մշակվելու է և հաստատվելու է միայն հուլիսի 1-ին, ինչպես են առանց կանոնակարգ մշակելու անում դելիմիտացիա, դեմարկացիա, սա ուղղակի աբսուրդ է։ Բայց ես կրկնում եմ, Տաուշը հասցրեցինք անշրջելության կետի, հիմա եթե մենք շատ արագ չկարողանանք քաղաքական կոնսոլիդացիա, օրակարգ, ճանապարհային քարտեզ ունենանք, վաղը գնալու ենք Գեղարքունիքում հետևանքների դեմ պայքարենք, գնալու ենք Սյունիքում պայքարենք, գնալու ենք Վայոցձորում, այսինքն մենք քաղաքական ուժերով պետք է հստակ կարողանանք այդ հստակ օրակարգ ու ճանապարհային քարտեզ ունենալ։ Շնորհակալ եմ։